Այս տեսանյութում լինելու են մի շարք հետաքրքիր հանելուկներ եւ գլուխկոտրուկներ, որոնք կմարզեն ձեր ուղեղը։ Մինչ սկսելը կարող եք աջակցել ալիքին կատարելով 2 պարզ քայլ։ Դա կնպաստի ալիքի զարգացմանը եւ նոր տեսանյութերը ել ավելի հաճախակի դուրս կգան։ Դե ինչ, եթե արեցիք, կարող ենք սկսել։ Սիրում եք դիտել հայերեն թարգմանությամբ ֆիլմեր, սակայն չեք գտնում կայք, որտեղ ներկայացված կլինեն բոլոր թարգմանված ֆիլմերը, ապա այցելեք Arm-Film կայք եւ դիտեք առցանց եւ անվճար։ Կայքում կգտնեք հայերեն թարգմանությամբ լավագույն արտասահմանյան ֆիլմերը։ Դիտեք առցանց, բարձր որակով, անվճար եւ առանց գրանցվելու։ Կայքի հղումը կգտնեք նկարագրություն եւ մեկնաբանություն հատվածում։ Մաղթում ենք հաճելի դիտումներ։ Քաջասպետը գերի է ընկել չարարքայի մոտ։ Սենյակում, որտեղ նա գտնվում էր, կային 3 դռներ եւ փոքր լուսամուտ։ Նա չի կարող փախչել լուսամուտով, քանի որ այն շատ նեղ է, իսկ դռների անցքերից ոչինչ չի երևում։ Չարարքան շատ էր սիրում հանելուկներ, դրա համար ասպետին իր հետ գործարք առաջարկեց։ Նա ասաց, որ 3 դռներից միայն մեկն է տանում ազատության։ Մնացած բոլորի հետևում ուղակի քարե պատեր են։ Ասպետը կարող է բացել միայն մեկ դուռ, ինչպես գործի նա եւ ինչ ձևով ընտրի ճիշտ դուռը։ Այս հանելուկի լուծման համար ձեզ պետք է հնարամտություն օգտագործել։ Ասպետին սկզբում անհրաժեշտ է բացել լուսամուտը, որից հետո սենյակում միջանցիկ քամի կձևավորվի։ Օդը կանցնի այն դռան անցքով, որի հետևում ազատության ճանապարհն է։ Այդ ձևով ասպետը կարող է փրկվել։ Երեք ընկերները՝ Գևորգը, Տիգրանը եւ Արմենը, իրենց հանգստյան օրը գնացել էին անտառ, սակայն այնտեղ նրանց վատ անակնկալ էր սպասվում։ Անտառում նրանք արջի հանդիպեցին։ Ընկերներից ոչ մեկը պատրաստ չէր դրան, եւ գիշատչին տեսնելով յուրաքանչյուրը իր ձևով գործեց։ Գևորգը նետվեց ողջ ուժով վազելու։ Տիգրանը պառկեց գետնին եւ մահացած ձևացավ։ Իսկ Արմենը այնքան էր վախեցել, որ արջին նայելով ուղակի դանդաղ հետ էր գնում։ Հիմա հարց է. ընկերներից որ մեկը այս իրավիճակում փրկվելու ավելի մեծ շանսեր ունի։ Տեսականորեն ամենավատ իրավիճակում Գևորգն է։ Նա նետվեց վազելու, իսկ դա երբեք չարժե անել արջին հանդիպելու ժամանակ։ Գիշատիչը դա որպես վտանգ է ընկալում եւ սկսում է հետապնդել։ Իսկ արջերը չնայած իրենց ահռելի չափսերին, շատ արագ են վազում։ Նրանք զարգացնում են մինչև 60 կմ/ժ արագություն, այնպես որ նա առանց դժվարության կհասնի Գևորգին։ Բայց ամեն ինչ այնքան էլ պարզ չէ։ Վազելը ի վնաս կաշխատի այն դեպքում, երբ արջին միայնակ հանդիպեք, իսկ այստեղ Գևորգը իր 2 ընկերների հետ է։ Հնարավոր է արջը իր փոխարեն նրանց վրա հարձակվի եւ Գևորգը ողջ մնա։ Տիգրանը նույնպես հնարավորություն ունի փրկվելու։ Մահացած ձևանալը վատ միտք չէ, սակայն այդպես արժե անել միայն ամենավերջին պահին, երբ արջը արդեն շատ մոտ է լինում։ Այդ ժամանակ նա կզգա, որ վտանգ չկա եւ հետ կնահանջի։ Արմենին փրկվելու ավելի մեծ շանսեր ունի։ Եթե դուք անտառում արջի եք հանդիպել եւ նա դեռ չի հասցրել ձեզ շատ մոտենալ, ապա արժե առանց շրջվելու դանդաղ հետ քայլել, հայացքը գիշատչից չհեռացնելով։ Այդպես նա ազդանշան է ստանում, որ դուք չեք հավակնում իր տարածքին, այնպես որ այս իրավիճակում ամենաճիշտը Արմենն էր։ Եթե ճիշտ պատասխանեցիք, դրեք լայք եւ անցնենք առաջ։ Անմարդաբնակ կղզին ուսումնասիրող ճանապարհորդը մոլորվեց քարանձավներում։ Դուրս գալու համար կան 2 թունելներ։ Գնալով ձախ թունելով նրանք կհանդիպեն քաղցած արջերը, իսկ մյուսում բազում տարանտուլա սարդեր են։ Հիմա հարց է, որ թունելով գնա ճանապարհորդը, որպեսզի փրկվի։ Ճիշտ պատասխանը երկրորդ դուռն է։ Երևի քչերը գիտեն, բայց տարանտուլաները չնայած եւ թունավոր են, սակայն իրենց թույնը վտանգավոր չէ մարդու համար։ Այնպես որ ճանապարհորդը պետք է ընտրի հենց այս թունելը։ Հանելուկները դեռ չեն ավարտվում, բայց արդեն կտեսնեք տեսանյութի հաջորդ հատվածում։ Դե ինչ, սկսեցինք։ Մաքրուհին աշխատանքի ժամանակ հայտնաբերել է տանտիրոջ Հովանեսի կնոջ գնդակահարված դին։ Նա անմիջապես զանգահարել է Հովանեսին եւ ասել՝ արագ եկեք, ձեր կինը մահացել է։
Մաքրուհին նաև ոստիկանություն էր կանչել։ Հանցանքի վայր հասնելով քննիչը հարցաքննեց մաքրուհուն եւ հետո բակ դուրս եկավ։ Այդ պահին եկավ տանտեր Հովանեսը։ Նա դուրս վազեց մեքենայից եւ գոռաց ով է կրակել իմ կնոջը։ Դրանից հետո որոշ ժամանակ անց դետեկտիվները ձերբակալեցին Հովանեսին, ինչու նրանք որոշեցին, որ հենց նա է մարդասպանը։ Այս հանելուկի լուծման համար դուք պետք է փոքրինչ ուշադիր լինեիք եւ օգտագործեիք ձեր տրամաբանությունը։ Այստեղ անուշադրությունը մատնեց Հովանեսին։ Ավտոմեքենայից դուրս գալով նա գոռաց ով է կրակել իմ կնոջը, բայց բանը նրանում է, որ երբ մաքրուհին զանգահարել էր նրան, ասել էր միայն, որ իր կինը մահացած է, չմանրամասնելով թե ինչ ձևով։ Դերենիկը քաղաքի լողավազաններից մեկում պահակ էր աշխատում։ Նրան տեղեկություն հասավ, որ հենց այդ պահին շինությունում վտանգավոր հանցագործ է թաքնված։ Դա միջին տարիքի տղամարդ էր։ Դերենիկը անձամբ ստուգեց լողավազանը, բայց այդ պահին ոչ ոք չկար այդտեղ։ Մտնելով տղամարդկանց հանդերձարան, նա այնտեղ 3 տղամարդու հայտնաբերեց։ Նրանք բոլորը մոտավոր նույն տարիքի էին։ Բոլորին ուշադիր նայելով, Դերենիկը արագ սահմանեց, թե նրանցից ով է հանցագործը։ Ձեր կարծիքով ով է դա եւ ինչու։ Տղամարդկանցից մեկի մոտ ոտքը կապված է, վնասվածք ստացած մարդը դժվար թե լողավազան գնար, եւ նշանակում է ավելի շուտ հենց նա էլ համարվում է հանցագործը։ Արամը որոշել էր այցելել քաղաքից դուրս գտնվող իր պապուն։ Նա հասավ պապու տանը, իջավ մեքենայից եւ ներս մտավ։ Այնտեղ Արամը տեսավ անգիտակից վիճակում պառկած պապուն եւ կողքին կանգնած շտապօգնության բժշկին։ Բժիշկը ասաց, որ եկել է կանչից, բայց չի հասցրել ոչնչով օգնել։ Այդ պահին Արամը փախավ տնից, ամուր փակեց դուռը եւ ոստիկանություն կանչեց։ Ինչու նա այդպես արեց։ Եթե դուք ուշադիր էիք, ապա նկատել եք, որ երբ Արամը հասավ իր պապուտուն, փողոցում ոչ մի մեքենա չկար, այդ թվում նաև շտապօգնության մեքենա, իսկ շտապօգնության բժիշկը չէր կարող կանչից հետո ոտքով գալ, եւ նշանակում է, դա ավելի շուտ իրական բժիշկ չէր, այլ հանցագործ։ Իսկ հիմա եկավ գլուխկոտրուկների հերթը։ Տեսանյութը մոտեցավ իր ավարտին։
Մեկնաբանություններում գրեք, թե քանի հանելուկ կարողացաք կռահել։ Նաև ուզում ենք ասել, որ կարող եք միանալ Arm Film Telegram-յան էջին, որը ավտոմատ կերպով ձեզ կտեղեկացնի կայքի նորությունների մասին։ Այնտեղ շուտով դուրս են գալու կախարդանքի ձայնը եւ ընկնող աստղա դորամաները։ Դե ինչ, շնորհակալություն դիտման համար եւ հաջողություն։